Դերասանուհի Անժելա Սարգսյանի շուրջ ստեղծված սկանդալային պատմությունից հետո վերջինս տևական ժամանակ մեկուսացել էր և չէր երևում հանրության առջև։ Դերասանուհու կյանքում բավականին բարդ շրջան էր և նրանից երես թեքեցին իր մտերիմների ճապերը, բայց նրա ամուսինը Ղազարը այն եզակի մարդկանցից էր, որ մնաց դերասանուհու կողքին և ամենաբարդ շրջանում սատարում էր կնոջը։ Դերասանուհու նախկին ամուսինը արդեն ամուսնացել է, ունի իր ընտանիքը, սակայն նրանց դուստրը և այն, երբ մայրիկի մոտից վերադառնում է Հայաստան, հայրիկի հետ է ապրում և խորթ մոր հետ, Լիլիթի։ Իմ երեխան շատ լավ խորթ մայր ունի, երբ աղջիկս Հայաստանում է, նա ինձպես նրան պահում է։ Իմ երեխան, երբ գալիս է ու ասում է, որ Լիլիթը սա արեց, նա արեց, ես ահավոր երջանիկ կին եմ ինձ զգում։ Իմ երեխան խաղաղ մանկություն ունի, Աստված օրհնի նրան։ Այս աղջիկը անզազոհաբար իր երեխայի պես պահում է նրան, իր հարցազրույցներից մեկում ասել էր Անժելան։ Ավելենք, որ Անժելայի դուստրը մի շրջան ապրում էր միայն Միացյալ Նահանգներում, սակայն դերասանուհու խոսքով դեռահասության շրջանում ամերիկյան դպրոցները կարող էին կործանարար լինել երեխայի համար։ Հիմա երեխան ապրում է և Հայաստանում, և Միացյալ Նահանգներում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլվ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։